տեղեկացաք ինչ գործի շրջանակներում էր։ Ասում եմ, որ Սամվել Կարապետյանի գործի հետ կապ չի, քննչական կոմիտեից ինձ ասաց։ Տաշիր գրուպի փաստաբաններից եք, այո։ Ես այս պահին չեմ կարող որևէ կոմենտար Չէ, բայց Տաշիր գրուպի փաստաբաններից եք։ Ես փաստաբան եմ, թույլ տվեք, խնդրում եմ։ Բայց ձեզ ինչու են հրավիրել, այնտեղ ձեր կոլեգաները չկան, կան արդեն։ Չի հերիքում ուժերը մտավոր պոտենցիալը։ Նորից ճիշտ ասեք ձեր ազգանունը։ Վարդգեսյան։ Կարող եք ասել ինչ քրեական վարույթներ կան նախաձեռնված այս պահին, այս պայթուցիկ Տաշիր գրուպի հետ կապված։ Մենք ինչքան ուժ բացեն, այնքան դեռ Դուք ձեզ դասական քննիչի պես եք պահում, որը գնում է խուզարկության։ Կարող եք։ Մենք քննչական գործողությունների մասին չի հարց ենք տալիս։ Ասում ենք մինչ այս պահին ինչ վարույթ կա նախաձեռնված Տաշիր գրուպի հետ կապված։ Չեմ տեղյակ։ Այսինքն չեն տեղեկացրել։ Հրավիրել են և ներս չեն թողնում։ Ախպեր, այս մարդուն թողեք մտնի, հո գերի չի մեր տեղը։ Երևի մենք Ասում են էլ պետք չի փաստաբան։ Մարդ է բան։ Մինչև չպատասխանեք չեմ բացել, պարոն Վարդգեսյան։ Եվ ոնց որ դա նախապայմանն է, իրենք մեր կողմից են արդեն։ Ի տեղյակ չեք, հա, որ ինչ վարույթի շրջանակներում են այս գործողությունները, պարոն Վարդգեսյան։ Չէ, տեղյակ։ Մինչև այստեղ գալիս չեք ճշտել։ Այս մարդը գնաց Չորնի խոդով մտնի ինքան։